Վարչապետը կսե, մենք մեր կռիշը կսարքենք, պիտոնը կլցենք, էլ ուրիշ ենք սարք։ Խնդրեմ, սիկ իմ զալս է, սիկ զալս է։ Ենթակառուցվածքների նախարարներ, կսեն մենք Տիգրան Մեծի 5-րդ շենքին, այսինքն ժողովրդին պարտական չենք, ես չգիտեմ ինքը ում է պարտական, ով է տվել իրան այդ պաշտոնը, թող գա նայե, սիկ երկրաշարժին է փլած, սիկ էլ է երկրաշարժին փլած։ Ու այդպես գոնե կոսմետիկ վերանորոգում չի եղել։ Ոչ մի բան, սիկ կոմունիստական դաժե պայծեզներն էլ չի եղել, ոչ մի բան։ Մենակ մի տարին ինչ-որ չհիշեմ վագոնները, դա երկուսիկ է վարձու կա, 10 տարի, էլի Լևոն մեր 10 տարի, Ռոբերտ մեր 10 տարի, Սերժը մեր խաբել են ժողովրդի մանուկան էլի, 8 տարի էլ իրանք չան, ինչ օրա կչաշտի։ Հիշեք օրա քանի օր ելել էր, կռիշից քարեր ընկել են, ընդունկերտան հեռախոսից մենք է ցույց կտամ։ Լավ որ մարդու վնաս չի տալ։ Պարոն Վարդերեսյան, ինչքան ժամանակ է, որ այս շենքում եք ապրում։ Ես այս շենքում ինչ որ ծնվել եմ, 56 թվից, շենքը 30 թվի շենք է, տատս է, հերս է ապրել 36 թվից։ 56 թվին ես եմ ծնվել, ապրել եմ, 88 թվին երկրաշարժը ելավ, ստես ավերածություն եղավ, եկան առաջի մուտքը ուսիլեններ երեցին, էն մեկ էլ վերջի մուտքից էլ տեսաք էլի ինչ է կատարվել, սաղ փլած, երկու հարկը իրար հետ կես մետր օբջի կապիտալնի պատը անջատված է։ Դե ժողովուրդը թողեց գնաց, մարդիկ կան չեն կրնա տան վարձ տալ, մեկը ես չեմ կրնա տան վարձ տալ, մնացել եմ ստեղ, հարցեդոր մեջ է, ու ամեն տարի կխաբեն, թե ուսիլեննի կեն ենք, գցել ենք մրցույթի, մրցույթը շահել են, շահողը կա, գործենողը չկա։ Համ մարզպետարանից կխաբեն, համ կառավարությունից կխաբեն, կրնամ համարներն էլ տամ, վարչապետի անձնակազմից կխաբեն, նախարարը կխաբե, մենակ վարչապետը զեկուցեց, սա շուտափույթ երեք, վարչապետին չլսին, չերեցին, թե չէ ես ինչ գործ ունեի, երթայի վարչապետին ասեի, դե, պարոն վարչապետ, սպես, սպես, ինչի կխաբեք հինգերորդ շենքի ժողովրդին, ինչի կխաբեք, մենք ձեզի խաբել ենք։ Պարոն Վարդերեսյան, վարչապետը կոնկրետ հանձնարարական ես տվեց։ Վարպետ եմ։ Կոնկրետ հանձնարարական տվեց Նազելի Բաղդասարյանին, որ Նազելի անձամբ հետևի։ Բաղդասարյանին սա երկուշաբթի օրը, եթե Նազելի Բաղդասարյանին ինքը Երևան չտաներ, գոնե մի ամիսը մուշ, շենքը արդեն կսկսեի, մենակ Նազելին, ինչ որ ելավ Նազելին ելավ, էլի, հայ կսկսեր, էլի առավ տարավ։ Նազելի շատ ջանքեր ուներ այս շենքը վերականգնելու համար։ Հետո Նազելուն ըսավ՝ դուք աս քովես, իրար հետ կորոշենք, չգիտեմ ինչ են խոսացել, ինչ են որոշել, հետո շենքի ժողովրդի հետ, հիմա չգիտեմ ինչ են խոսացել, ինչ չէ, ոչ խաբար կա, ոչ բան կա, ոչ էլ մարդ կա, զանգես, է, որ ասիկ, սպես է, էդիկ այդպես է, ժողովուրդը մեղք է, երկուս մեկ որ մեռավ, էդիկ ով պիտի պատասխան տա, բոլոր դե գիտեք, ենթակառուցվածքներից նախարարից բռնած, շինարարական պետերից բռնած, բոլորը, բոլորը կրնամ անուն ազգանուններով է խոսալ, Փալյան էման կսե դե, դա չի մտնի իմ լիազորությունները։ Լիազորության մեջ, բա քու լիազորության մեջ որը կմտնի, մենք ենք քեզի ընտրել, օրա գնացել ես Երևան նստիչքը, դու մի օրն Մենակ ինքը չէ, մեկ-մեկ կա, անուն ազգանունները կա իմ քովը, զանգեմ դե հետները խոսեմ, կսա համարս քեզի ով է տվել, դու քեզ ինչ ով է տվել, դու մեր ընտրված դեպուտատն ես, մի օր բարձր դրած կաս դու ազգային ժողովում, քու ժողովրդի Գյումրվա Շիրակի դաշտավայրի ժողովրդի տերն ու ցավը բարձր դրած կաս չկա, ով է մեղավոր, դուք եք մեղավոր, ոչ թե Նիկոլը, Նիկոլն ինչ է։ Չնայած Նիկոլն է ունի իր մեղքը, իր մեղավորությունը, ղեկավար Ազնոլը, հրամայեկը ու կարտակը տելևիզորով է ցույց կու տան ու չեն կատարել։ Էմը դե պարզ է, էլի, արդեն ամեն ինչ պարզ է։ Վարպետ Մկրտիչ, ինչքան բնակիչ է ներկա պահին ապրում այս շենքում։ Չհասկացա։ Քանի բնակիչ է ապրում հիմա այս շենքում։ Մեկ, երկու, չորս բնակիչ։ Երեք պայծեզնում չորս բնակիչ, որոնք էլ տեղ չունին նստելու, մնացել են, որոնք հələ վերը կսկա։ Դուք ասում եք, որ մյուս մուտքը վերականգնել են։ Մեր մուտքը վերականգնել է։ Իսկ ի՞նչն է պատճառը, որ չհասան ձեր մուտքերին։ Պատճառը թող փնտրեն ղեկավարության մեջ, ի՞նչն է պատճառը։ Ցենտր տեղ լավ տեղ փարեն ունի, մարդ խաբելը գիտեն, թե ոնց խաբեն, ում խաբեն, եկանսին մի սեփականաշնորհ կորա տները բաննենք, սարքենք, հետո ինչ սեփականաշնորհի ձեռներներից կար, մեր ժողովուրդն է վախեցավ, բլա, իրանք է ելան գնացին, որը ծախես, որը վախուց թողես գնաց, ես շատ գիտեմ։ Դուք այդ օրը, որ այս հարցը բարձրացրեցիք Նիկոլ Փաշինյանի մոտ, հարցեր, հիմա ես քեզի դոկումենտներ ցույց կու տամ, որոնք ինձ պատասխանել է ենթակառուցվածքների նախարարը, ԶԱՄ-ը, պատասխանել են մարզպետարանից, պատասխանել են եսի մուտից, խաբել են մանկուկան։ Ղեկավար ազնե խաբել, խաբել է անի, ես էլ կկռնամ, իշխոր մեր ձևով է, էլի, իրանք է իրանց ձևն ունին։ Ամեն մարդ իր ձևն ունի, խաբել են մանկուկան, ես շատ գիտեմ։ Երկրը դուռ զարգե ճաշտե, պատկերացնեք, թե ինչ կատարվի։ Սի կապիտալնի պատն է, լեռի փլած է։ Դրա համար էլ չեմ սարքել, ինչ սարքեմ, անտեղի փող խարժի։